Мосфільм є Файфільм кіностудіанері Гаматех Артадруцюн. Ханун Гаястані Азатуцян Єванка Хуцян. Гаматех Пайкарум Цинвац Гай Євруж Жоговертнері Єх Пайракан Єван Хахт Барекамуцянне Невірабервум Айсфільма. Ամենազոր աստված, ծննդյանորից ժողովուրդն իմ անմեղապարտ է քո առաջ։ Մի գուցե նախնիկն իմ, որ ազգերի մեջ առաջինն ընդունեցին քո որդուն, մեղանչել էի։ Եվ եթե նույնիսկ իրավ է դա, հապա երբ է գալու վախճանը մեր տարապանած։ Որ հասական այս պահին, բնավան տես չանելով երկնավորիտ, բայց եվ լիահավատ չապավինելով քեզ, դիմում եմ իմ ազգին, քանզի ժողովուրդն իմ հավատն իր, հույսն իր և հենարանն իր յուր մեջ է գտել, ով ամենակալ։ Հուսո աստղ Սերո Խանզադյանի Մխիթար Սպարապետ պատմավեպի թեմաներով, սցենարի հեղինակ Կոնստանտին Իսայև, բեմադրող ռեժիսոր Էդմոնդ Քյոսայան, գլխավոր օպերատոր Միխայիլ Արդաբիևսկի, դեմադրող նկարիչներ Ստեփան Անդրանիկյան, Անատոլի Պլաստինկին, կոմպոզիտոր Էդգար Հովանիսյան, ձայնագրող օպերատոր Էդուարդ Վանունց, դիրիժորներ Էմին Խաչատուրյան, Հովանես Չեկիջյան, գլխավոր զինվորական խորհրդատու գեներալ-մայոր Կոչետով, խորհրդատու գեներալ-մայոր Մակարով, Հայաստանի պետական ակադեմիական կապելլա, կինոնկարի դիրեկտոր Ռայմոնդ Ջանազյան, գլխավոր դերերում Մխիթար Սպարապետ Արմեն Ջիգարխանյան, Դավիթ Բեկ Էդիշեր Մաղալաշվիլի, Սաթենիկ Լաուրա Գևորքյան, Մովսես Սոս Սարգսյան, Տերավետիս Խորեն Աբրահամյան, Բարխուդար Կոնստանտին Դաուշվիլի, Քյոքուրլե Աբդուլա Փաշա Հովակ Գալոյան, Գոհար Ալլա Թումանյան, դերերում Զարմանդ Հովանիսյան, Միհրան Մանուկյան, Պղին Զարդին Էլբակյան, Բայանդուր Կարապետյան, Մուսի Հարությունյան, Զաֆարի Գևորքյան, Մուրադ Ասլան, Ասլանյան,
Кузик Сароян. Масажист Гьодакян. Кот Мовсесян. Есаи Абаджан. Нубар Хачатрян. Горги Григорян. Ховаким Маргуни. Фильм «Арачин». Давид Бек. Ինչ բան է, Սուրհայր։ Ես պատվիրել էի, որ ավակների խորհուրդ այս վանքում գումարվի գաղտնաբար։ Գաղտնի, Սուրհայր, միթե դու ինչ հասկացար։ Գաղտնի ոչ միայն թշնամիներից, այլև բարեկամներից։ Ինչու են այդքան մարդիկ ավակվել։ Բարի համբավն է տարասվել, որ չակ իմ Դավիթ բեկ։ Բարի համբավը, հուրշ փապագելի։ Ինչպես թաքցնես ժողովրդից, որ ռուսաց թագավորի պատվիրակն է գալիս ազատելու մեզ ճանկերից մահու։ Հիմա քո այդ բարի համբավը թռավ շրջելու աշխարհից աշխարհ և շուտով կհասնի քաղաք Ստամբուլ։ Ոսոխն արդեն ոսնել է ուզում, մենք էլ դրդում ենք, շուտ արա, ցատկիր, իջիկ դրցու։ Բարի համբավը, ով է տարածել քո բարեպաշտ վանականները։ Եվ որքան անմեղարյուն է խմելու քո այդ բարի համբավը։ Պետրոս Արքանե զորքի գլուխը, նա առաջ ընկած, հսկած իմ հեծած, ձերքին աժդահը մի գերան բռնած, այդպիսի գերան երկու պահլևան չեն կտրի գետնից։ Մեր մխիթարն էլ, զորություն նրան, նա մեզ զենք կտա ու թուրը հանած առաջ կտանի։ Չէդ լավ կլիներ մի քիչ հողտար խեղճերիս։ Վարուցան կանեինք, որ գոնե կուշտ հաց ուտեինք մի օր։ Էդ էլ կտա։ Որտեղից կտա, հողն իշխաններից հոչի խլի։ Կխլի, հավատավոր կխլի, Դավիթի իշխանների քամակին կտա ու կխլի։ Զարման, այ զարման, բարբավերի զարման, տես նարի։ Հետում ես կանչում։ Մեր գեղացի այրի զարմանդնա, լավ կնիկյամը մի քիչ կրվարար է։ Այստեղ արի։ Բարով աստծո, հազար բարին տեսանք։ Նստի, հանգստացի զարմանդ։ Բարև զարմանդ։ Բարին արևիտ։ Ես գարը մեր չի խանգարի, մատաղ ես անելու։ Մատաղացու է, ուզում եմ մատաղ անել ես Սուրբ խաչքարերի մոտ, որ աստված պահպանի իմ զավակ գորգ ու արևը։ Որդիդ, որտեղ է զարմանդ։ Ասացիր, որտեղ է, երկրի ապավեն գնդում, մխիթարի մոտ, աստված նրա կյանքը ջրիվես երկարի, որ թուս ասաց քաչ տղա ես, ու իր թիկնապահը դարձրեց։ Անունով տիկին կդառնասում ես, բանի տեղ չես դնի, զարմանդ։ Մխիթարին ծառայելը հանակ բան չի։ Լաց չլինես առաքել, կուլտուր արտասուքդ, ու քեզ տղամարդու պես պահիր։ Ես հենց առաջինը կերտամ Մխիթարի մոտ և թուրք ուզեմ նրանից։ Ես էլ կգամ, ես էլ կգամ։ Oh,
Մեր ժողովուրդը որքան զրկանքներ ցավեր է տեսել եւ դեռ որքան պիտի տեսնի։ Եվ մենք ինչով ենք հատուցում նրան այդ հավատարի իմ այդ քաջագորով։ Զոհաբերվելու կամով իմ պատրաստ այդ տարապյալին։ Ամենասոր եւ բարեբաժան բարձրյալն երապատի կհատուցի։ Բարձրյալը, ահա։ Իսկ մենք էլ որպես իշխանավորներ, բեր մի կողմ կանգնենք մտրակը պատրաստ, թե որ պետք լինի նրան դաղելու։ Իշխաններն են քո գայնեցուկը, Դավիթ։ Այդպես մի շանթիր։ Ձեր եմ ես անսաճ իշմարից ձայնիս, քո ականջները շատ է խլացել այդ մխիթարը։ Նա պաշտպանում է և քեզ, վանահայր, քեզ և վանքերը վանականներից։ Անաստված է նա քո մխիթարը, բայց դու, հենց դու այդ չորտին հանեցիր ցեխից, իշխան կարգեցիր և ինչու համար։ Խելքի, զորության, զորավարության հատուկ շնորհքի, այն որ դու ես փառաբանել սուրբայր։ Ես լավ գիտեմ, որ բոլոր տելատում եք նրան, բայց պիտի համբերեք, սուրբ հայր։ Նրան հավասար զորապետ չկա իշխանների մեջ և մնում է, որ հանդուրժեք չորտին։ Պատվարժան սատինիկը, որին դու կնության տույր մխիթարին, եկել է և խնդրում է կեզ, որ ընդունես իրեն անհապաղ։ Սատինիկը, Սատինիկ նույստեղ է։ Եկել է, թե որ կամենաց մենք նա ներս կհրավիրենք։ Երբ Սատինիկը կարիք ունենա խոստովանության, նա կեզ մոտ կգա, սուրբ հայր։ Չշտապես իր արդյոք տիրուհի գալով առվոտն գահերեց զորավարի։ Չէ, որ մխիթարը հայրն է քո և հայրը քո զավակների։ Եվ ինչու չլսեցիր ինձ, և քո մանկանց հետ չնկար ոտն նորա։ Լքել է քեզ իմաստությունը, Սատենիկ։ Այն օրերն անցան, երբ ամուսինս ականջ էր դնում իմ աղեր սանքին, դու այդ լավ գիտես, Մովսես, ինչու ես կեղեքում հոգիս։ Քանի անգամ ես ինձ ասել, հայրենյաս փորձության ժամին նրա ցավը վերդասիր անձի ցավից։ Եղբայրասպան կռիվն է չոքել մեր ազգի բկին։ Եղբայրական կռիվ է չոքել, այս ինչ եմ լսում։ Օ, իմ տիրակալ։ Ինչ է պատահել քույրիմ։ Դու, միայն դու կարող ես ետ պահել ամուսնուս պատժող ձեռքը։ Պատժող ձեռքը։ Հայտում է ուզում պատժել մխիթարը։ Իշխան Բարխուդարին։ Բարխուդարը սպաները յուր ճորտին, որ փախել էր դրանից։ Վրեժ է լուսել, որ մխիթարը ճորտերին ազատել է և հող է տվել։ Նորից այուն է թափվելու, հայն ընդեմ հայի։ Բեկ, դու լավ գիտես ամուսնուս։ Գիտեմ, լավ ժամանակ է գտել քո ամուսինը, մեր սպարապետ մխիթարը։ Կեղտոտ բռնակալ, իմ դեմ ոխակալած ոտնահարել է կամքը հայոց ժողովի։ Մխիթար, սուսկաց, սուսկաց, թե չկմորանամ մեր աղոհացը, չէ նա մեղավոր է, ես տրան չարաչար մահով կմերցնեմ։ Բարխուդար Գոհարի հայրն է, ոչ ես մոռացել։ Ավետիս, չհամարձակվես, ես իմ ամխիթարը չեմ, սպարապետ եմ հայոց զորքերի, գորգիմ։ Այդ ճորդի գլուխը վաղուց պիտի կտրած լինեի։ Հայրիկ, սուսկաց, վախքոտ նապաստակ, իշխանություն է շարանգելու, շնորհքել չունես պաշտպան կանգնելու քո ջախի։ Չեմ ուզում հավերժանես քո ծածկել մեր ցեղի անունը։ Ո՞նց չէ։ Մի լսիր այդ թսլնկոտին, հայրիկ։ Հեյ, խառնակիչներ, հայոց զորքի սպարապետ մխիթարը պահանջում է, որ իսկույն դարպասը բացեք։ Լսեցիք, թե ինչ ասի։ Թե որ տղամարդ է, թող իր ուզածը կրվով առնի, դե չկվեք շնել ձեր մխիթարի հետ։ Թող այդպես լինի, կգամ։ Արյուն թափելու ժամանակ կունենաս, Բարխուդարը մեղավոր է, բայց խելքը նրա մեղքից վեր մի դասիր, մխիթար։ Չէ, ես նրան պիտի կախեմ իր որջի պատից։ Մխիթար,
Բեկի զորադրոշը։ Սուրհանդա գայել է զորավարից, պարապետ։ Գիտես թե ինչ է ստեղծված վանական։ Գիտեմ ձեր մխիթար։ Եվ ի խորոց սրտի աղոթում եմ, որ հնազանդես գահերը զորավարի կամքին։ Բավար բարխուդարին ցայտարակեց իր պատին թարած, դու այդ էլ գիտես։ Անձիդ կսկիզը մի դեր ընդհանուր գործի նրժարին։ Վանական չեմ ես։ Կարծա իմ հին բարեկամ։ Իմա սիր ոնց է իմ հայր իշխանավոր Դավիթ բեկը խայտարակում ինձ։ Ժամը չէ մխիթար, երկպառակության, արգելում եմ արյուն թափել, բանը վերջացրու խաղաղությամբ։ Կանգ առ, մխիթար! Էյ, շան որդիկ! Կապեք բարխուդարին, բացեք դարպասը առանց արյուն թափելու։ Ինձ նա իմ իրան չամարցակվեց, կկրակեմ հայրիկ, եթե հենց իմա չհրամայես դարպասը բանալ։ Մեղա քեզ աստված, քեզ կյանք եմ տվել, որ կյանքս առնես։ Կսպանեմ, եթե չհապատակվես հայոց զորքերի սպարապետին, հետո էլ պարսպիցին ցած կնետեմ։ Դու այդ լավ գիտես, իմ մեջ էլ է քո արյունը հոսում։ Արյուն սետավաճանում, ուզում ես, որ այդ ռամի շունը իմ արյունը խմի։ Դու ես դավել հայր, դու ես կռիվ գցել, եվ հենց դու պիտի քավես քո մեղքը։ Մխիթարը քեզ ոչինչ չի անի, ես կխնդրեմ նրան, որ հաշտվե։ Լքրտվել է չորթի սավակի հետ, հայրիկ, թող թափեմ դրա արյունը, մեր գերդաստանի պատիվը փրկեմ։ Պակի ներքևիչի և հրամայի մեր հոր անունից դարպասը բացեն։ Ներող եղիր, մխիթար, հավատա ինձ, սխալվեցի։ Մահո արժանի սխալներ, ապստամբ ես այս ժողովրդի դեմ, երրորդ անգամն է բարխուդար, այս անգամ ճակատագիրը քեզ փրկեց մահից, թող դաս լինի։ Եվ որ մտահանչանես, մեջքդ կդաղեն հոնի չիպոտի 20 հարվածով։ Պատիժը կնդունի քո ավակ որդին, նա էլ պակաս մեղավոր չէ, նա է քեզ դրդել խժդժության։ Գորգի! Thank you.
Գոհար, աշխարի սերպերը վկա դու իմ բաժինն ես։ Մախիթար, կես իրել տալով աստված ինձ պատժեց։ Եվ ինչու։ Աստված երկուսիս էլ պատժեց։ Գնանք, հենց իմա ինձ տար, հենց իմա։ Այդ ինչ է, ուզում ես ասեմ մտքումդ ինչ կա, մտքումդ ես չեմ, մտքով Դավիթ բեկի հետ ես։ Չէ, բեկի հետ ես գործ չունեմ, բեկը ներես Դավաճանին։ Ինչ, բայց չէ որ դու ներես իր իմ հորիմ խատեր համար, նրան ներել է բեկը։ Այո, ես հեռանում եմ բեկից, բայց դրանից առաջ ասելու եմ ինչ-որ պետք է։ Խոսք չկա, շատ հարմար ժամանակ ես ընտրել Մխիթարին ինձ մենակ թողնելու, և այն պատրվակով, որ քեզ թույլ չտվի պատժելու Բարխուդարին, հիմա դա է կարևորը, թե այն, որ մենք այսա հեղ վտանգի նախորեին միավորվենք։ Հա, դու համախմբեցիր բոլորիս միավորվելու ուխտով, փառք կեզ այդ բանի համար, բայց դու ներեցիր այդ ուխտը դրժողին, չէ որ դու ներեցիր։ Չէ, դա իմ հավատին հակառակ բան է, ինձ բաց թող բեկ, բաց թող ուր կուզես, հավատարիմ շամպ ես կծառայեմ երկրից, բայց այստեղ էլ չեմ կարող մնալ, հաղաչում եմ։ Այդպես կդատեր ոչ թե սպարապետը, այլ մի խրովկան զինվոր։ Նա, ես հասարակ զինվոր եմ, ծառայքս զենքով և անկեղծությամբ։ Դավաճանությամբ։ Դու ինչպես կվարու էիր Դավաճանի հետ։ Կգլխատեի առանստատամման։ Իշխանավոր, մի ապականիր, ոչ քեզ, ոչ էլ ինձ, մի ապականիր։ Կարող եմ քեզնից հեռանալ գշտված, բայց Դավաճաններ ես քեզ չեմ կարող։ Ես քեզ ամեն ինչ տվի, ուժ, զորություն, գնահատեցի քո զորավարական տաղանդը, քեզ իշխան դարձրի, վերդասելով բոլորից, վիրավորելով շատերին, կնության տվի քեզ մի եղեցկուհու, ազնվազարմիկ մի կնոջ։ Հա, դա ճշմարիտ է, ամեն ինչ տվիր, բայց ինձ չտվիր են միակ բախտը, որին կարոտ է ամեն տղամարդ, իր խրճիթի մեջ գրկելու իր սիրած կնոջը, չվախենալով թե մեղք է գործում։ Այդ դու ես ասում, Սաթենիկի ամուսինը։ Աշխարհում ոչ մի կնոջ չեմ հարգում Սաթենիկի չափ, ես մեղք եմ, նայել դժբախտ, ինչ անեմ, ուրիշին սիրեցի։ Եվ դու էլ գերեստեցանք ես տալիս։ Ես քեզ զորով չեմ պահի, գնա։ Երբ որ պխտորված քո խելքը պարզվի, նորից ետ կգաս։ Այդ ինչ ես կարդում, ավեղա։ Մատիանը երամեզարի մաստասեր Գրիգոր Տաթևացու։ Եթե չեմ սխալվում, դա նույն Գրիգորն է, որն իր հարցման զգրքում բանավիճում է ընդդեմ Հելլեն Արիստոտելի։ Դա քեզ հայտնի է։ Եվ ինչ է ուսուցանել երամեծ Գրիգոր Տաթևացի մաստասերը։ Մեզ իմաստասերը այսօրերը սատարում կորովն Հայոց ոգու, առաջինի հավատն է միայն, կեցուցիչ նազգի։ Լսիր, թե ինչ է գրում երամեծար իմաստասերը։ Անվախճանը նյութականը
Եվ շրջաստեղծության մեջ մշտենջանավոր յուր գոյատևությամբ։ Բնույթն նորա մեկ մարմնից մեկ այլ մարմին է փոխանցվում։ Ինչով է այդ ասույթ օժանդակում ազգապահպանությանը։ Նրանով Տեր Դավիթ Բեկ, որ հայրն իմաստասիրած պնդում է, թե ժողովուրդն անմահ է և կապրի հավիտյանս ի մեջ յուր սերունների։ Եռամեծարը դրանով ետ է մղում հուսալքության խորշակը, որ այնքան հաճախ է խուժում անսավորներիս տկար մարմինները։ Թեթևացին պնդում է, թե հոգին ու մարմինը անբաժան են և ծագում են միաժամանակ։ Պարզաբանիր հետաքրքիրը, Աբելա։ Հասկանում եմ այսպես, մարմինը հայրենի երկիրն է, հայրենի տունը։ Հոգին մարդ արարածը, բանական ու հարատև։ Եթե առողջ ու անվտանգ է հայրենի երկիրը, մարդները այդտեղ ապրում բախտավոր։ Պահեցիր հայրենիքդ, կապրի ժողովուրդդ, հողդ ամուր պահեցիր, ինքդ էլ ամուր կլինես։ Իսկ անվախճան է հոգին։ Ոչ, Տեր Դավիթ Բեկ, հայրն իմաստասիրած գտնում է, որ հոգին մեռնում է, հենց որ կտրվում է մարմնից։ Գերեզման ունի։ Մայր տաճարի գավթում է հանգչում նշխարները Գրիգոր Թեթևացու։ Եկեղեցի պիտի կառուցել նրա շիրմի վրա։ Ցանկարին կամեցար, Տեր Դավիթ Բեկ։ Բայց եթե ուզում ես հարգել հիշատակը, ապա ավելի լավ է վերականգնիր Թեթևացու դպրոցը, որ 300 տարի առաջ խափանվեց։ Եռամեծարը հավատում էր, որ միայն սուրը չէ պահում ազգը, սրին համազորը նույնչափ կարևոր մտքի լույսն է, գիտության ջահը, որ մի ժամանակ կարճ և բոցավառվում էր մեր աշխարհում, բայց մարեցին օտարները։ Համբերիր, Աբեղա, մենք դեռ կբացենք Գրիգոր Թեթևացու վերակված դպրոցը, կվառենք գիտության ջահը և նա իմաստության լույս կսպրի խավարում լքված մեր աշխարհի վրա։ Ես հավատում եմ մեր ժողովրդի գալիքորվան, բայց դեռ ժամը չէ, ժամը գա, կվառենք, Մովսես։ Արի լուրեր չեն բերել մեր լրտեսները, Օսմանլուն գրմռում է, ռուսաց կայսեր Պետրոս Մեծի մեզ օգնելու վճիռը հասել է և նրանց, շարժվում է 60,000 անոց զորքով Քյոփոր Լուպաշան։ Մզովք! Նզովքով և աղոտքներով երկիրը չես պահպանի։ Դա մենք էլ պատրաստենք մեռնելու, երբ հարկը պահանջի։ Հրամայիր մեզ, Գահերեց զորավար։ Բայց Տեր Գահերեց, դու ասացիր, որ պատվիրակը բերում է Պետրոս կայսեր ժողովարտակը և բարձր հովանին, միավորելով մեր զորք ուրս։ Պատվիրակը դա ուրս չէ, ոչ էլ հրովարտակը զորք։ Մենք պատվիրակին պատվով կընդունենք, ուսո հավատով այդ մասին խոսել իսկ չարժե։ Բայց կայսր Պետրոսը հեռու է, և նրա թշնամիներն էլ մերից պակաս չեն։ Մարսյալը կոգնի, աստված բարեգութի ամենազոր։ Ասում են, թե ռուսներն արդեն հասել են Բաքու, իսկ վրաց թագավոր Վախտանգ 6-րդը երդվում է տվել թե ու թիկունք դառնալ հայերին։ Բա ադրբեջանցի ջավատխանը, մեր ժողովուրդը… Ժողովուրդը պատրաստ է ամեն ինչի, որ պաշտպանի նվաճած իր անկախությունը։ Նա կզոհի որդուն և թոռանը, բրդի վերջին ծվենը կտա և վերջին գառնուկը։ Ափսոս, որ մելիքներս այդ մասին հիշում ենք, երբ վտանգն է չոքում մեր բկին։ Կայսր Պետրոսը մեծ է և քաջաբազուկ, բայց ֆրանկները դեսպանն Անգլիայի հորդորում են սուլթանին կռվի ելնել ռուսաց դեմ, օգնում են թուրքին և ուղարկում
Varod, Zinapashar, Ratsan Holandiaits. Pog yev tndanut. Chisisits vrayentalis Shvedneran. Bolor khangarumen rusneri arashkhagatsman depi mer ashkhara. Մտածեք, եղբայրքի մավակներ։ Մտածեք։ Որ այդպես է, մեկ էլ տեսար չեկան, այդ վաղտը մենք մեն ու մենակ ոնց ենք կրիվտալու, հա՞։ Այդքան հերու դաշնակից ում է հարկավոր։ Լավ չէր լինի, որ մեր ազգի խաթեր… Ծանգի չոքենք։ Աստված փրկի պեք, ում մտքով կանցնի այդ բանը, բայց դու ասասիր, որ մտածենք։ Մտածեք, թե ինչպես ընդիմանանք փոսոխին, իսկ ռուսից մոտ բարեկամ չեմ տեսնում, և մեր փրկությունը այնտեղից է գալու, մի գուցե մոտ օրերս։ Պատվիրակին կդիմավորենք հույսով, փրկաբեր հույսով։ Ողջունում եմ ձեզ Հայոց ցողի վրա, Փապագելի պատվական հյուրեր։ Մեր սրտարի շնորհակալությունն ենք հայտնում մեծանուն ռուսաց թագավորին, նրա աստվածահաջո ողորմության։ Ի խորոց սրտի աղոթում ենք քրիստոնեական մեծ Աստծուն, որ կայսրը քաջառող չլինի։ Ուրախություն մեր ժողովուրդների։ Մենք էլ ենք ողջունում ձեզ, պարոն Գերագույն զորավար։ Կայսր Պետրոս Ալեքսեյիչը մեկ ամիս հետո զորքով Բաքվից պիտի արշավեր Գանձակ։ Ուրախալի ղուր, մենք էլ պատրաստ ենք շարժվելու նրան ընդառաջ։ Բայց ես վատ լուր եմ բերել, պարոն Գերագույն զորավար։ Ոչ ոքի չենք հայտնել այդ մասին, առաջինը դու ես իմանում։ Մեր ելքից հետո, կամ օգնամենակալ բարձրելի, Կայսր Պետրոս Ալեքսեյիչ ինքնակալ նամենայն Ռուսիո, վախճանվեց։ Պահանջում ինձանից աբեղա։ Հոգեկան երմունք, մոռացումն ամենի ինչը տանջում է քեզ և վիրավորում։
իսեր փրկության ազգի, հանուն դարան վիճակին նորա դու պարտավորես մխիտարի մոտ գնալ և ոտքերն ընկնել նրա։ Որ մեղքիս համար ոտքերն ընկնեմ։ Արցունքներիս համար, որ արդեն ցամաքել են։ Մորթակցրել ու գաղտնի են պահել ամենքից և նրանից, ինչ ուրիշները վաղուց գիտեն։ Գորոզ ես, գորոզությունն է քո շուրթերով խոսում Տիրուհի։ Եվ արդյոք հիմա դրա ժամանակն է։ Իզուր բան է, աբեղա։ Եթե նույնիսկ ոտքիս տակ գցեմ գորոզությունս, իմ ամուսինը չի վերադառնա։ Նրա սիրտը կտրվել է ինձնից, ուրիշի սիրով է վարվում։ Իսկ մխիթարը նրանցից չէ, որ փափկի ու հնազանդվի։ Քո բախտի համար չեմ վարվում իմ պատվական սատենիկ։ Մի խնդրիր մխիթարին, որ քեզ մոտ վերադառնա, այլ Դավիթ բեկի, ժամանակն է վերջ տալու պարակտման։ Լայնանում է այն և խորանում է անդունդը ոտաստակ մեր ազգի։ Կործանարաշ, զարհուրելի, համոզիր մխիթարին ետ կա Դավիթ բեկի մոտ։ Ինձ չէ, որ պիտի խնդրեիր այդ բանը, աբեղա։ Ծանր է քեզանից խնդրել այս բանը, Տիրուհի, բայց որ ասացիր, չեմ խափի, նա էր իմ մտքում, բայց գոհարը, ներիր, որ տալիս եմ նրա անունը, գոհարը քեզ նման պայծառ խելք ու միտք չունի, ես եթե գնամ նրա մոտ, այդ վայրակ աղջիկը որսի շներով ինձ կհալացի, չէ, մարմնավոր ցավից չեմ վախենում ես, այլ հույսերիս փլզումից։ Քեզնից արժանավորին ես չգիտեմ, աբեղա։ Ես գիտեմ։ Ով։ Դու, Տիրուհի, դու ես միակից միայն, որի արջև այդ աղջիկը պետք է, որ խոնարի յուր աննազանդ գլուխը։ Լեզուդ չորանար, որ այդ բանից չասեիր, աբեղա։ Հա, դու կնվաստանաս և կվեհանաս քո նվաստությամբ, հավիթյանս։ Բարեբանում եմ քեզ, իխորոց սրտի, պատրաստ հանգչելու քո բախտի համար, սատենիկ։ Պատիվ ունեմ ողջունելու քեզ մեր տանը, տիկին սատենիկ։ Ափսոս, որ հայրս ու եղբայրներս այստեղ չեն, որ ցույց տային քեզ այն հարգանքը, որին դու արժանի ես։ Գահերը զորավարի ճամբարում են։ Լավացել ես, գոհար, մարալ ես, որ կաս։ Վաղուց քեզ չեմ տեսել։ Աստված բարին հատուցի խոսքերիդ։ Բայց ես եկել եմ ծանր ճանապարհ անցել, ոչ քաղցր խոսքեր ասելու կամ լսելու ականկալությամբ։ Դա ամենևին սազական չէ մեզ։ Ուրեմն խոսենք ինչպես երկու մեծ ատում կանայք, մի կողմ դնելով մեր անձնական վիշտն ու վիրավորանքը։ Քո պարտքն է, գոհար։ Պարտք։ Օ, տիկին սատենիկ, այս աշխարհում ոչ մի մարդու ես ոչ մի պարտք չունեմ, ինչպես և քեզ, թեև դու ատելու իրավունք ունես ինձ։ Չէ, գոհար, քո հանդեպ ոչ մի ատելություն չունեմ։ Ստում ես, դու անկեղծության ես կոչում և կեղծում տեղն ու տեղը։ Ես ատում եմ քեզ, սատենիկ։ Ինչի համար։ Որ ամուսինս քեզ է սիրում ոչ թե ինձ։ Եկել ես ինձ նվաստացնելու որպես գող կնոջ։ Այդ ցավը իմ հոգին շատ է կեղեքել, ես քեզ չեմ նվաստացնի։
չի է գոհար, ոտ կտեմ եկել աղաչելու, եթե հրամայես սնգի էլ կգամ։ Դու ինչ ես ուզում իզնից։ Գնա ամուսնուս Մխիթարի մոտ, համոզիր, որ հաշտվի բեկի հետ։ Բայց ինչու ես և ոչ թե դու նրա օրինական կինը։ Դու գոհար, միայն դու։ Դու բարեր կգտնես, որ ես արդեն մոռացել եմ։ Սրտի փականքը բացանող բարեր։ Մոռանանք և ինձ, և քեզ։ Հիշենք միայն մի բան, որ ես ու դու կանայք ենք, նույն հողի կանայք, որ մենք երեխա ենք ծնում, չաչարանքով կիսելով մայր հողի ցավը։ Իսկ էր այդ հողի դու կերտաս գոհար, ինչպես ես եկա քեզ մոտ։ Գոհար։ Գոհար։ Դա ճիշտ է, որ դու իմ պատճառով ես լքել Դավիթ բեկին։ Չէ, չէ, մենք ուրիշ հաշիվներ ունենք։ Խափում ես, Դավիթ բեկ այնտեղ մենակ, իսկ դու այստեղ, գիտես ով ես դու, դու դավաճան ես, դավաճան ես։ Ոչ ոք, դեր երբեք ինձ դավաճան չի անվանել, երբեք, իմացար ասացս։ Դու դավաճան ես։ Սպանիր ինձ, սպանիր ինձ, սպանիր ինձ։ Գնա բեկի մոտ, գնա բեկի մոտ։ Ով է քեզ լարել։ Իմ սիրտը Մխիթար, իմ սիրտը, ես կծվատեի, աչկերը կհանեի, եթե մեկ ուրիշը քեզ անվաներ դավաճան։ Դե գնա, գնա, աղաչում եմ, վերադարձիր բեկի մոտ։ Լավ, իմ ասիտ, եթե ես գնամ բեկի մոտ, նշանակում է մեր սերը պիտի Հավիթյան թաղենք, հասկանում ես։ Գնա բեկի մոտ, գնա բեկի մոտ։ Լավ,
Ինչքան էլ շատ որ են, հը? Շատ որ են, այո, թեշ կռիվ է լինելու. Կմեռնենք, բայց ծնգի չենք գաբեք. Լավ կլինի, որ չմեռնես, Նուբար. Իսկ եթե նեղվենք, հիշիր, ամեն մեկս պիտի են աշխարը տանենք 5-6 թշնամի, ուրիշ ելք չկա. Մարաղայի դաշտում է վճռվելու հայոց ճակատագիրը. Եկեք, Զորմունդ, ջուր, շաններ. Գնացինք. Սորավիկ. Զորքինով կարող է հաղթել, խելք չունեն, պաշային ոսկի կտանք և մեր ակուլիսը կպրգենք։ Ակուլիսի կարևտրի մեջ մուտն և հաչողակ, բայց զարագույն պաշա, բայց կրվել այդպես էլ չսովորեցի։ Ոգտա է ստեղ ես։ Ստեղ եմ պայց Հանջում են։ Ա
Զորը հալվում է, թե ժարև տեսած ձյունի պես։ Տեսնում եմ, բայանդուր, տեսնում եմ։ Դեր գահերեց հրամայի։ Դեր վաղ է, դու են տեղնայի։ Քո կարծիքով չպորլուն հեծելազորն ինչու է պահում։ Պահեստի թարմ գնդեր ունի, իսկ մենք… Սանում ես տեղ զենքով աբեղա, արի ում թապել արդյոք վայել է հոգևոր անձին։ Շամը հասել է բեք, աշակերտներիս հետ եմ, ինձ մի խնայիր դավիտ։ Կես չեմ խնայում, այլ դպրության ջահը, որ աշակերտեի թետ պիտի վարեք ազգի հավատը պարատելու։ Մայր հողոթանք է դպրության լույսից։ Գնա աշխարը զորին զորավիկ։ Բազուկըտ մտքիտ նման կտրուկ լինի մովսես։ Ելգուս, Ելգուս! Ծարա եմ հրամանիտ պայցոր պշա։ Հանցկի ճավուրների բողասը։ Ծարա եմ! Ես նկատել եմ, քաշվիրան վտանգ միտեղ։ Իմ բարի կոտ,
Կարվում դու անվտանգ տեղ գիտես, հա? Ես չգիտեմ. Հորս մարդկոցը ջարդվեց, դեր Դավիթ բեկ փրկի! Դերը կփրկի! Հայտնի դիմանագույն զինվորին, որ ինքն է պաշտպանում դարպասը Սյունյաց, թող դիմանա կյանքի գնով, դիմանա, հասկասար? Սուլթանին, որ սերես կեր Դավիթ բեկը ջնջված է, պատրաստ է մարշավել Դերբենդ. Թո ալլահի աչին զրավի կլինի. Բեկը, բեկը! Նահանջի հրաման տուրբեք, Էրմենի սերասկեր Դավիթին բրնեցեք, ողջ, միայն ողջ! Վայ մեզ բեք, վայ մեր աշխարին, մի ընտեղ նայեք! Նահանջի հրաման տուրբեք, Հրկենք նրանց, որ դեր կարող են պրկել։ Ասապ։ Դիմասեք եղբայրներ, ձեզ հետ եմ, ողջ տեմերապ ձեզ հետ, դիմասեք։ Դեք։ Ազատս։
ներհույսն աստված, արդեն կաթնու զվակներս։ Մեղավոր ենք, չպահպանեցինք։ Երկնավոր, բրգիր հույսը մեր, ողոր մածարաներիտ մոլոր երկնակալ, բարեկութի եղիր, մի խլիր մեր հույսը երկնավոր, ողոր մածարաներիտ խոնար։ Աղ դերի վաստված, բողպանի իր մեզ։ Մի խոսր այլովս մխիթար, նա չի լսում քեզ։ Նա պիտի լսի, պետք է որ անպայման լսի։ Եմպես արա, որ մեկն ես լսի։ Թողնա իմանա, որ ես էստեղ եմ իր կողքին։ Աբեղա, այնպես արա, որ ապրի, ամենքիս համար և իր համար, աղաչում եմ, աբեղա, վերջ կտամ քեզ։ Բարձրյալն է տնորեն Մխիթար, և ընդունայն է բաղձանքն անցավորի։ Չէ, չէ, աբեղա, խափում ես, խապում ես, նա պետի ապրի, հանդարդ։ Մոտարի, ներիր գահերեց, աղաչում եմ ներող երեր։ Ես գիտեի, որ չես լքի ինձ Մխիթար, մորացիր եղածը, մի գուցե ես էի մեղավոր։ Չէ, քիչ ժամանակ եմ ունեցել, լսիր, և լավ հիշիր։ Ինչու է Մխիթարն ենտեղ և ոչ մենք, ով էր բեկին զորավիկ։ Շատ շուտ մորացարով պրկեց գլուխըտ մարաղայում։ Բան էտ չի ավետիս։ Արի աղոտ ենք, ոչ տեվի չենք բարխուդար։ Նելիքներ, բեկը կանչում է ձեզ։ Ոնց է։ Շատ տկար, կանչում է մնակ բարյավ ասելու։ Բարձրյալի կամոք,
Հնչեց իմ վերջին ժամը։ Հեռանում եմ բոլորից հետ գոհ։ Բեկ, դուք լաց չլինեք։ Թող թույլերը լացեն։ Դուք այսօր ցույց տվեցիք ձեր զորությունը։ Ետ մղեցիք թշնամուն ձեր միությամբ և միաբանությամբ։ Միաբանությամբ։ Կանչել եմ իմ վերջին խոսքն ասելու, ականջ չդնեք ծանծաղամիտներին, որոնք կփորձեն ձեզ մոլորեցնել։ Պինդ բռնեք Ռուսիայից, նա է հուսաբեր աստղը մեր ազգի։ Ժամը կհնչի, և մենք կելնենք միասնաբար, մեջք-մեջքի թված, և հային էլ չի կեղեքի դարավոր կսկիցը։ Մնացյալն ասել եմ Մխիթարին, նա ձեզ Ողբա, հայո ժողովուրդ, բեկը վախճանվեց։ Առաջին ֆիլմի Մոսֆիլմ և Հայ ֆիլմ կինոստուդիաների համատեղ արտադրություն։ Կանգներ է դրամիկի սավակը, կահերես սորավարի տեսք են թունել։ Լեզուտ կեզ քաշի բարխուդար, իշիր Դավիթ բեկին ու իրական պատվիրանը, մենք պարտավորենք նույն դրոշի տակ միավորվել։ Ռամիկ Մխիթարի դրոշի տակ։ Ուրիշ մեծանուն տոհմիկ իշխան չկա երկիրը գլխավորելու, հա՞։ Հենց ասենք ավակ իշխան պայանտորը, հենց թե գուս դու տերավետիս, որի տոհմը ծագում է մեծանուն պրոշից։ Կամ իշխան բարխուդարը։ Հա, ես էլ եմ անվանի տոհմից, մի մորանա ավետիս։ Չեմ մորանա, բայց գահերեց զորավար պետք է լինի Մխիթարը, որովհետև ժողովուրդը նրան է համակիր և ոչ թե իշխան բարխուդարին։ Ժողովուրդ, այդ նախիրը, կճլոտների, փրչոտների, դրան ճզմել է պետք, թե չէ գլխի ծավար կծեցեն։ Ի պատիվ մեր հեռավոր ազգակցության բարխուդար, ես կաշխատեմ մի կերպ մորանալ, ինչ որ քեզնից լսեցի։ Լսիր, հայկասուր ասած ժողովուրդ, դու արժանագույնս հարգեցիր հիշատակը քո մեծանուն որդու, բայց հասել է ժամը Դավիթ բեկի փոխանորդն ընտրելու, ում կուզեիք ընտրել ձեր ազատ ընկամոք
Գայրեց գերագույն զորավար! Մխիթարին! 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 Մի տես ոնց են բառաչում։ Այդ ճորտերը ոտնատակ կտան և մեզ։ Նախիրը մնում է նախիր։ Նա կճղակներով կտրորի և իր մխիթարին, այդ օրն էլ կգա։ Շատություն, գայրեց զորավարս, Մխիթարին! Ֆիլմ երկրորդ, Մխիթար. Սատար եղիր հոգուս, Մովսես, խեղթվում եմ խրովքից. Ահայն գործը, որ ինձ գրելու ոգի շնչեցիր, որտեղ պատմել եմ. Իսկությունն այս մեծ աղետի։ Եվ թվում է ինձ, թե գրիչը ստատախում եմ ոչ թե մրի լուծույթի, այլ արյան և արդյունքի։ Եվ կասկածում թե արածս զուր չի արդյոք։ Կարծես քայլում եմ խավարի միջով։ Ձերքիս մի ճրակ, որ դժնի հողմից, պիտի որ մարի։ Սաթենիկ, դա ենք անթեղն է բարի, ջահն իմացությանի պետս ազգի, որ լոքսերով չէ ծեղը զորավոր։ Մոր մոգում ես իր տսմովսես, արյուն կթափվի։ Վանիր այդ սրտամաշուկ խոհերը, տիրուհի վայելիր օրհնյալ խաղաղությունը, ահա և հասավ քաղոցը, և բերքն առատ է, և շինական ներկորովալի զի Մխիթարը ամուսինը քո հաղթեց մեր թշնամիներին։ Բայց ամուսինս քուն դադար չունի։ Եվ ինչու գիշեր ու ցերեկ չի իջնում թամբից։ Շրջում տեղից տեղ, ջոկատներ հավաքում, շինականներին կտրում է հողից, որդուն ծնողից, մարդուն կնոջից։ Ինչու աբեղա։ Բարսրելի կամոքի սեր եվի պետս հայրենի երկրի, որ շինականը իր մաջը բրնած խաղախ վարուց հանքանի։ Իմ գլուխը դում ու տեղին, ողջ կարողությունը կեզ մատաղ տեր Մխիթար։ Բարով եք եկել։ Տերավետիս։ Ընտանիքս, Մխիթար։ Բարին ձեզ։ Մայրս է, համեսիր։
Այստեղ արի։ Ինչ ես դառնալու, երբ մեծանաս։ Հորդ նման հարուստ սովդակյար, հա? Օ, Ալե Խազրատ, այդ ժոզե դախիտ, երխանե բենդե, բեշոմա դորուտ բեգույամ։ Ես կես էտ հայ լեզվով խոսեցի։ Ինչի չես խոսում հայերեն։ Երեխան քեզ չի հասկանում, տեր Մխիթար։ Նրա վարժապետը պարսիկ է։ Ում հետ ես առևտուրանում։ Թավրիզի, Կոստանդնուպոլի, էլ ում հետ առևտուրան ես։ Բղինձը դուրից տեղ չես տանի, ոչ մի տեղ։ Թնդանոթ ենք ձուլելու բղինձ արդին։ Բարխուդար, դու կաչ մարդ ես, դա ասսուներ է հայտնի։ Բայց որդեղ է խելքըդ։ Մեզ հարկավոր է ամենակիչը 10,000-անոց մշտական զորք։ Օսմանլուն էլ սիրտ չի անիկալ մեզ վրա։ Մենք նրա ատամները լավ ենք չարդել։ Գյուղերում գեղցուկները տրտնջում են եղբայրներ։ Զորքի մի մասը արձակենք տուն։ Վարող չկա, ցանող չկա, հարց կա, պսակից հետո մի գիշեր հազիվ է եղել մարդու ծոցում։ Թող գնան իրենց օջախները շենացնեն։ Հացքն ու տուրքն էլ պակասել է։ Բարխուդա։ Բավոնց, բավոնց։ Տեսար ինչ ասա։ Մեր հացքն ու տուրքը կպակասի, թե որ զորքը ազատ չարձակենք։ Բայլումից հավաքենք մեր հասկն ու տուրքը, ինչով հարստանանք, ինչով զարդանենք մեր կանանց ու աղջիկներին, ճիշտ է։ Ամեն մեկի զարդարանքը մի ողջ գնդի ռոճիկ է։ Ամեն մեկին իր պարանով խեղդի տեր գահերեց։ Մենք լավ գիտենք, Մխիթար, երկիրը միայն մշտական զորքով է կանգուն։ Եվ մեծաթիվ, կանոնավոր։ Հերիք է պարծենակ Մարաղայով, հերիք է։ Ոսմանլուն ուժեղ է, շատ է ուժեղ։ Եթե նրանք գրավեն Սյունիքն ու Արցախը, տապանակար կդնեն հայոց աշխարի վրա։ Ով ես դու։ Հերումից եմ եկել։ Թող խոսենք։ Կոտ։ Հա։ Ինչ լուր ես բերել։ Վատ լուր էր, Մխիթար։ Լեզուս չորանար, վատից էլ վատ։ Որ զորքն ավելացնենք, Օսմանլուն ավելի կկատաղի։ Բա ինչ անենք, ծնկի գանք։ Եսպես վզներս դմենք լծի տակ։ Բանակցելու մեջ է մեր փրկությունը։ Հարկավոր է Օսմաններին որոշ բան զիջել։ Զիջել։ Էդ ինչ ես զիջելու բղինձ արդին։ Ինչ։ Հողըդ, սարերը, թե մեր ազատությունը։
մեր լրտեսը հետնեց, որ քյոպրլո պաշան գալիս է մեզ վրա։ Հիմի եղբայրներին, զորքը ծրենք և ուղարկենք տները։ Այդքան մեծ զորք զինելու համար փող է հարկավոր, տեր Մխիթար, մեծ միջոցներ, որտեղից ճարենք, փող չկա։ Կա! Մեզ համար չկա ավելի թանկագին զարդարանք, քան մեր երկրի ազատությունը։ Ես իմ զարդերն եմ դնում հայոց ժողովի սպասին։ Ես էլ։ Վաղը մենք կանայքս կմեկնենք գավարները և նոր զոհաբերություններ կհավակենք, միայն թե երկիրը պահապան ունենա։ Եկել եմ հրաժեշտ տալու։ Հրաժեշտ տալու զավակներիդ։ Եվ քեզ եմ նրանց, Աստծուն է հայտնի, թե մեկ էլ երբ կտեսնվենք։ Աստված զորավիկ կլինի մեզ և կգտա։ Սատենի հրաժեշտ տուր Ահարոնին, նա առավոտյան մեկնելու է ինձ հետ։ Ահարոնին։ Նոր է 15 տարեկան։ Արդեն 15 տարեկան է։ Չեմ կարող ուրիշի որդուն տանել մահու խնայելով իմը։ Դա է ճշմարիտը, սրբանուշ իմ Սաթենիկ, ուր է հոսում այս գետը, Զաֆարի։ Սյունիքի սիրտը իմ տիրակալ։ Ինչքան կամ ինչև այդ սիրտը։ 10 օրվա ճանապարհ իմ տիրակալ։ Ինչ խաբար ես բերել, Մուրադ։ Միրզաղան քեզ նվեր է ուղարկել, Էրմենի ղուլամներ և կուսանք, անուշ բաներ են, հավատե։ Ինչ։ Չեն ուզում ընդունել Մարկարիի հավատը, նրանք ասում են, որ հավատարիմ կմնան խաչին։ Մեզ տեղ բեր դրանց, Մուրադ։ Ուց է մեկնում եկը թպոշմանել եք, դուք ճահել եք,
կյանքն էլ քաղցր է։ Դե։ Հմ։ Մտիկտուր և լավ հիշիր։ Ռուսաց զորքերին գլխավորում է Իշխան Դալգարուկին։ Շատ բարի և ազնիվ մարդ է, շատ և հայոց բարեկամ։ Մեկը են քշերից, որ հասկանում է մեր ցավը։ Պատմի նրան ամեն ինչ, առանց մի բան թաքցնելու և առանց վայնասունի։ Դու բացատրի նրան, ասա, որ մենք Վահան ենք Օսմանլու զորքի և Դերբենտի միջև, բայց Վահանը չկռվում է։ Չկռվում է Վահանը։ Հասկանում ես։ Թող մեզ, Բայանդուր։ Ինչու ես եկել։ Հելքիս էլ ու բան չունենք, գոհար։ Ետ գնա։ Ինձ բան հարկավոր չէ, խնդիրք էլ չունեմ և ոչ մի պահանջ, ուզում եմ լինել կողքիդ, դա ենպես բան չէ, որ մերժես, թող կես սարայեմ գեղջու կնոշպես, որ պևերի զարմանդի։ Ետ գնա։ Համբուրիր ինձ։ Ետ գնա։ Մնաս բարով։ Զուր ես բորպոքվում տեր ավետիս։ Չակատ առ չակատ չենք դիմանա։ Չէ, չենք դիմանա։ Ողեցիր աստուծ բարխուդար, լսեցիք։ Առաջվա մտքին եմ գահերեց, հանկարծակի պիտի բերել, պետք մի բրունցք դարնանք, ապա մինելով կամքին բարձրալի, մեկն ընդեմ տասի, ինչ կա որ, բղիտար, ու առաջին անգամ չի։ Հա, կրվել ենք, եղել է, որ երկուսով նետվել ենք 20-ի դեմ, բայց... Բայց այն օրերին մենք էինք ու մեր կյանքը, որ նարժեք չուներ։ Իսկ հիմա։ Դու քո խոսքն ասա։
դու ես կահերեց զորավարը, վջիրն էլ քոնն է, Մխիթար. Օսմանլոյին կքաշենք մեր սարերը. Թող գան. Ո՞նց է, Օսմանլուն մտնի մեր սարերը, մեր հայրենական տունը. Թողնենք, որ պղծեն Դավիթ բեկի շիրիմը. Ո՞վ ասաց. Թող գան մեր կիրճերը. Բայց թող գան մագլցելով դանդաղ. Չենք թողնի մի գիշեր հանգիստ մրապեն. Հացի մի պատառան վրտով լապեն. Բայց մինչև երբ, մինչև որտեղ, Մխիթար. Չգիտեմ, ես եմ երկնակալը. Մեզ հարկավոր է ժամանակ շահել. Ժամանակն է մեր միակ դաշնակիցը. Մեծը նվեզիրին, որ շարժվում եմ առանց ավելորդ աճապարանքի։ Զիսպասում եմ քոչալու զորագնդերին։ Բարեգութ եղիր և հրաման տուր, որ ալին շարժվի չպնտած երտով։ Լրները մտան կանհավատներին բնաջնջելով մեր ճանապարին։ Բայց Էրմանին պոչ է խաղացնում, խուսապում կռվից, պահպանում ուժը։ Ակցանի բերան ընկած փուչ պոպոկի պես գյավուրը կճռնչա։ Ալլահի սիրուն, թող շտապի քոչալին։ Վայ ալլահ! Հարաբեք, ինչքան որ ունեք շարեք ճամբարի հանդիման, ուղտերին ու ձիերին հեռու տարեք։ Մխիթարը մեծ զորական է, ալլահը վկա, ես նրան կռվիկ քաշեմ։ Փաշա!
գեղեցիկ գործ է։ Ոսկե ձեռի գործ։ Կուզիկ, դու փրկեցիր իմ կյանքը, ասա ինչ ես ուզում։ Կեզ վայել թիկաչեով իսլամի հավատավոր, բայց քո խնդիրքը թողորենքս լինես անգամ։ Կուզիկ, երբ որ կշտանաս է տասրելի շերպետից, դրա լեշը գյավուրներին խրգի։ Ես հինգ չոջուխի հայր եմ, ձեզիսկի չարի խարատ չկամ, տանել չեմ կարող արունը, ամեն ինչ ասի, ինչ լսել եմ և ինչ իմացել եմ, հարամ լինի խապողը կյանք… Ուվ է հարկավոր քո կյանքը, ճիշտ ասա, ասա քաշվի ու գնա… Ալլահի ստվերը վկա, հինգ չոջուխներիս ումբրու արևը… Երբ է քոչել եմ միանալու Աբդուլլահ փաշային… Հարցնում եմ, երբ է քոչալին միանալու Աբդուլլահ փաշային։ Չգիտեմ, լսել եմ մենակ, որ քոչալին գալիս է օր ու գիշեր կանգ չառնելով, իսկ Աբդուլլահ փաշան մի գլուխ վրազեցնում է նրան, որ նա ավելի վրազի։ Ալլահի ստվերը վկա, հինգ… Հարգի… Չոջուխներիս, ումբրու արևը, հավատա ամեն ինչ ասի, ինչ լսել եմ, ինչ իմացել, հարամ լինի խապ… Եթե նրանք միավորվեն… Հիմա հասկացանք ինչու է քյոպրուն սսկվել, սպասում են… Հա, բա չենք թողնի, որ նրանք միավորվեն… Չի կարելի… Կարնես եղած զորքը ինչ-որ ունենք… Եվ կնահանջես առանց կռիվ տալու, ինչ էլ որ լինի կռիվ չտաս… Կնահանջես մինչև հալի ձոր… Ինչ… Մինչև հալի ձոր… Ո՞նց… Հետպես… Կպակվես ենտեղ, ձմեր է գալիս… Բա դու… Ես էլ իմ գնդով կշարժվեմ դիմավորելու քոչալուն… Չի կարելի, որ դրանք միավորվեն… Մեկ հազար թրով… Անխելքություն… Ավելին վերստել… Բայց անխելքություն… Ավելին վերստել չեմ կարող… Քոչալին չի սպասում ինձ, հասկացի… Չի սպասում… Իսկ դու մելիք բարխուդար, դեպի ուր, մի գուծ է հալիցոր… Հալիցորի պարիսներ անարիկ են սպարապետ, մենք ենտեղ երկուսով անելիք չունենք… Հառակել…
Հարադիր խավարը հայոց եւ մեկամարից եւ մի փողու անպաշտպան Վեր կասեք պատվարժան հայրեր քաղաքի Բարսրիալը կների մեզ ընդհատեք ձեր աղոթքը Հարիձորի պատերին միայն կանայք ու երեխեք են մնացել Կարծես այսօրվա կռիվը տվին։ Այսօրվանը հա, իսկ ինչ է լինելու վաղը։ Վաղը։ Պիտի կռվենք։ Իսկ ուրիշ էլ ինչ եմ ես մնում անելու։ Պիտի կռվենք մինչև որ Մխիթարը հասնի։ Մխիթարը։ Իսկ ինչու նրանից միջև հիմա ոչ մի լուր չկա։ Ուր է նա։ Մենակ ենք մնացել և ժամ առ ժամ նվազում ենք, հալվում։ Կռվելու ենք մինչև վերջ միրան։ Կմեռնենք բոլորս, կջնջվենք ազգովի։ Հանուն Ռամիկի որդու, նա մեր աշխարը կխորտակի։ Հեռու մնա մեղքից շան լոկոտ, և էլ աչքիս չերևաս։ Կգնամ, բայց իմասի դերավետիս, քո խղճի վրա է մնացած մարդկանց պրկելու ճարը։
Եվ եթե դու նվիրյալ ծառան ես սուլտանի, հասիր քոչալի, ձմեռը մոտիկ է, իսկ գյավուրները կռվում են կատաղած շեյտանների պես. Իմ զորքը բեզարել է, և գլխատում եմ ասկերներիս, որ խռովքի առաջ առնեմ. Վրազի քոչալի, մենք խաղ ու խայտրակ կլինենք, թե որ չկատարենք սուլթանի ֆիրմանը. Աճապարի և թողաչդ զորացնի Մարգարեն. Զաֆարի աղա. Լսում եմ իմ փաշա. Մուրադին կան չի թող գա. Այդ մարդը ինչի՞ է հարկավոր, հովանավոր որ տին բարձագույն, նրա շունչը օդը կթունավորի. Չգիտեմ ոնց եմ համբերում քեզ. Ինձ շատ են ասել, որ քո կարդացած գրքերից խելքը թռցրել ես. Ինչ ես կարդացել ես անգամ? Գրքերում է իմաստությունը, իմ փաշա. Գիրքն ասում է, որ չարիկը ծնում է չարիկ, և ատելությունը ատելություն, արյունով ժողովրդին չես հարկադրի ծառայելու քեզ, բանակցելով լեզու կտիր եղեղ իր գտառատ ու բարի. Եվ Ստամբուլում հստիր ծծի? Քաղցրակտուց, սարսափն ու սուրն է պարտադրում հնազանդության և խոնարհության. Մարդը զդողում է և ծնգի իջնում ոչ թե գրքերիդ, այլ իմ յանիչարների, յաթաղանի առաջ, թշվառ բտամիտ. Փառքի բարձուն ստիրոջ մեր քրիստոնեական, Օսմանլուն այսօր էլ անկարող եղավ ներխուժել բերդաքաղաքն Հալիձոր. Զիան հնար է ընկճել ազատության ոգին, որ առաջնագույն կեցուցիչն է հայկազուն իմ ժողովրդի. Ձեռքս անզոր է գրանցելու Հալիձորս պաշտպանող նահատակների թիվը, որքան կանայք այրիացան և որքան մանուկներ որբացան և որքան հարսներ փակեցին հավիտյանս աչունքն իրենց իրեցյալների. Անզոր լինելով խեղդել մեր ոգին, յուր չարմ բեր ատելությամբ առ մեզ ոսոխը լուրեր է ծավալում, թե իբր իմ մխիթարը պարտված է և գերի. Մինչև վերջին ակնթարթը շնչիս քաջահավատ եմ, հարակենդան է հույսն ու ապավենը հոշոտված իմ աշխարի, իմ տերը, իմ մխիթարը. Եսայի! Ես կողմերում իշկան, որ ձիեր կան, հավաքեք եմ կշեք այստեղ, դեր մութը չնկաց! Լսում եմ, տեր բխիտար! Մենք խաղք ու խայտարակ կլինենք, թե որ չկատարենք սուլթանի ֆիրմանը, աչապարիր և թողաչը զորացնի Մարգարեն։ Մենք կշտապենք միավորվելու մեր փառապանց և հարգարժան Աբդուլլա Փաշային, բայց տագնապը մեր մեծանուն զորականի ինձ թվում է հույս չափազանցված, ինչ խոսք լեռներում հեշտ չէ կռվելը, բայց ինչ վտանգ կարող է բերել պատառոտված և ոտաբոբիկ հայերի զորքը. Ես լսել եմ, որ նրանց գովական զորագլուխ Մխիթարը փախել է ուռուսի մոտ. Հեռու չի փախչի,
Մենք ու ռուսին էլ կվռնդենք ծովափից։ Ասում են, նա չի գնացել ու ռուսի մոտ, ու ռուսն է օգնության գալիս Գյավուրի։ Գորգի, թրի հալիցար հայտնիր տերավետիսին, որ քոչալուն հանեցիք մեջտեղից, թող դիմանա, մենք որակը հասնենք, դե թրի։ Հավում է սերմանի շեյտանան հավատ շանցնունդ, Մղիտարը քոչալուն ջարդել չեր կարող։ Մերնելուց առաջ խապելը միտք չունի, Փաշա, գնաքո աչքով տես, Արաքսիապին ձերոնց լեշն է փրված։ Հիմա որտեղ է։
Ասա, քեզ բաց կթողնենք և գինի կտանք, որտեղ է, հա? Կգա, կգա, Փաշա, ուր որ է, կգա. Կգա? Կուզիք, պոքիր լեզուն, միայն թե չսպանես, սա դեր Ալլահին պարտ կունի տալու. Զորցիկ, մտիկ տվեք ոնց է մերնելու Մխիթարի վերջին զինվորը, մյուսներին կծարում են ագրավները. Նույն բանը սպասում է և ձեզ, եթե անավատներդ չնազանդվեք Սուլթանի աշխարակալ զորությանը, սպասելով նրանից գտություն և ներողամտություն, երդվում եմ Ղուրանի վրա։ Կլուխներդ կործրել եք վախից, թե եկել եք ինձ սպանելու։ Փրկիր մեզ տրավեցիս, գլխավորի ճնչվում ենք։ Ձեր գլխավորի ես չեմ, Մխիթարն է։ Մխիթարին էլ չենք ճանաչում, վարեց մեզ էդ Ռամիկը, կործանեց ազգովի։ Դողում եք ձեր կաշվի համար։ Տրավեցիս ճար չունենք, մեզ կկոտորեն, հողի հետ կխառնեն, մեզ չես խղճում ժողովրդին, խղճամ մանուկներին, բերհնազնդվենք, աստված խելոքի կողմն է, կհանձնենք Հալիձորը, բայց կփրկենք ազգը, Ղորանի վրա երդվեց Քյոփորլուն, Ղորանի, փրկի մեզ Տերավետիս. Տ
Թող նզովյալ լինեմ Հավիտյանս, բայց կփրկեմ նրանց, ովքեր ողջ են։ Դու մեզ զորավիկ չդարձար, Սուրբ Խաչ! Ռուսները։ Ռուսները։ Տրիմ զավակ նրանց ընտրաշեւ գրքեր հենց առաջին հանդիպողին։ Գրքիր հոգուտ կրակով։ Դե դուք էլ թռեք զավակներս։ Մխիթարը։ Մեր Մխիթարը։ Ձերքը, պարոն գահերեց զրովար, Ռուսիան ձեզ հետ է։ Գիտեի, հավատում էինք, որ կգաք։ Ուրա! Տարով ենք հյուր եկել աշխար, ով գիտի որքան մնաց ապրելու։ Հոգնել եմ անվերջ ցավ ու տարապանք գրի առնելուց, և շտապում եմ երկյուղից մղված, որ չեմ ավարտի հուշամատյանս։ Եկել եմ հայտնելու Տիրուհի, տարօրինակ բաներ են կատարվում այս ամրոցում, գիշերապահը պարան է տեսել պարսպից կախված, դավն է թափառում հալիձորի մեջ, գնանք քեզ և քովորդուն ես կթաքցնեմ մի խուլ անձավում։ Չէ, Մովսես, Մխիթարի կինը չի լքի իր ժողովրդին, որին ողջ կյանքում ծառայեց, կկիսի նրա ճակատագիրը Աստծո ցարակված։ Հարկ է, որ ինքդ գնաս։ Տիրուհի։ Իսեր երկուսիս։ Պահպան իր հոգուս հուշամատյանը։ Thank you.
Եղբայրներ, եղբայրներ, որտեղից եք գալիս, ինչու՞ չեք խոսում։ Մխիթար, ես եմ Եղիշեն, ում որ տեսնում ես փախան Քալիձորից, ես կան ես կոտորածի սպրծանք։ Քալիձորից? Քալիձորն ընկավ? Քալիձորը չընկավ! Քալիձորը ծախեցին։ Չէ, Մովսես ասա, որ դա խապկանք է։ Դավեցին մեզ Մխիթար, տեր Ավետիսը, Մուսին, բղին Ձարթինը, հայրապետ Միհրանը, բացեցին դարպասը, ծշտամու առաջ։ Դավադիրներից մեկը Մելիք Բարխուդարի որդին է։ Մխիթար, դա մորանալու ցավ չէ, բայց դու ես գլխավոր ժամանատարը, զորքն սպասում է։ Հա? Ինչ պիտի անենք։ Հա, ինչ պիտի անենք։ Ինչ։ Նուբար։ Հա, Մխիթար։ Փրկվածներին պղնձակարը պիտի տանես։ Իսկ դու, Մխիթար։ Իսկ մենք դեպի Քալիձոր։ Շոլեր! Շոր ծրունդներ, շոր ծրունդներ, բաց թողեք, բորենի, երդվեց, երդվեց, գորանի վրա երդվեց, ու։ Երանի թե իմ պարավոր պաշան, լսել խորուրդը սիմաստուն, բայց նա հրամայեսքն էլ խոտյանքը, ինչպես եվ այդ կայլամոր ու նրա լակոտին, բայց մենք նրանից կդարսնենք, Ուղավատ մուսուլման, որդուն կխրենք սրողից և կուղարկենք բարձր հովանավորության ներքո Ստամբուլ, Նեին ինձ, Սատերիք! Խեղտիր զավակիս։ Որդ է գորուս իմ զարմանդը։ Մենք էլ ոչ ինչ ունենք։ Չէ։ Չէ։
կատարիր իմ վերջին խնդրանքը, Զարմանդ։ Մեն որ դու սրտոտ ես, Սերասքյարի խատուն, անվախ ես նայում մերելներին, դե նայի, լավ նայի, հետ սատկաչներ ուզում էին ճանապարը ստակել, սա է բոլորիդ վերջը, ողջ կմենան նրանք, ովքեր կմթունեն Մարգարեի հավատը. Չէ, Փաշա, դա երբեք չի լինի. Իսկ ով է ինձ խանգարելու, ռուսները? Նրանք կգան, այսօր չգան, վաղը կգան, բայց կգան, դու էլ կգնաս, եմ մեր ուզածը կկատարվի, դա է հայոց ճանապարը. Դրանք պուչ խոսքեր են, Սերասքյարի խատուն, իմ պատիվը պահիր այն մեծ ողորմածության համար, որ շնորել եմ քովորդուն։ Նա արդեն շնորյալ է, էլ չես կարող պղծել նրա հոգին, ինչպես որ չես կարող շուր տալ գետի հոսանքը, չէ, չես կարող։ Նա իմ գերին է, ինչ էլ որ ուզենամ, ինչ էլ որ կամենամ, կանեմ։ Մարմինը, հոգին կմնա ազատանվեր։ Ես, քո հարազատման կան։ Դու ուզում էիր նրան դարձնել գենիչեր, որ նա մահ սերմանի, սպանի հարազատ ցեղի մանկանց ու մայրերին, արդող երկինքը ընդունի նրա անարատ հոգին, մայրը պարտ է, որ զավակին փրկի հավերժտանջանքից։ Ես քեզ չարաչար մահու կհանձնեմ։ Պատիվ գանես ինձ, Փաշա, ես կմիանամ իմ փրկված մանկան, օրհնյանց դիմ տեր, ես կատարեցի, ինչ կարող էի։ Գտաս սիրության խղճուկ քարոզիչ, սպանել է հարազատ զավակին, սուր տվեք դրան, թող ինքը կատարի դատը։
մեզ ներիր, եթե կարող ես խաթուն։ Վարեք, այդ երեքին էլ, վարեք։ Տեր աստված, փրկե ազանձն իմ մեղապարտը։